Երկիր մեդիան ներկայացնում է։ Բացվեցին վերջապես կապված ճանապարհները։ Սայլերի քարավանը շուռ եկավ դեպի Մասիս։ Հիվանդ, հյուծված, քաղցից կիսամահագունատ դեմքերին կյանքի ժպիտը փայլեց։ Հայաստանի առաջին հանրապետության ամենանշանավոր բանաստեղծներից մեկի, Հայաստանի խորհրդարանի պատգամավոր Գառնիկ Քալաշյանի այս տողերը բավականին դիպուկ բնութագրում են Հայաստանի հանրապետության կյանքի 1919 թվականի երկրորդ կեսն ընդգրկող ժամանակաշրջանը։ Իսկապես 19-ի երկրորդ կեսին երկրի վիճակը զգալիորեն կայունացավ, մեղմվեց, ապա նաև վերացավ սովն ու համաճարակը։ Թուրքական զորքը հեռացավ Բաթումի պայմանագրով իր զավթած տարածքներից և Հայաստանի հանրապետության տարածքը սկսեց ընդլայնվել, ձևավորվեց նոր օրենսդիր և գործադիր մարմին, սկսվեց արդյունավետ ու երուն աշխատանքի մի շրջան։ Դրանով հանդերձ 19-ի ամռանը սկսվեցին և որոշ ընդհատումներով մեկ տարի շարունակվեցին թուրք-թաթարական խռովությունները։ Դրանք մեծ վնաս հասցրին երկրի խաղաղ և ստեղծագործ կյանքին, պատճառեցին մարդկային ու նյութական մեծ կորուստներ։ Կրիվների պատճառով մի փոքր հետաձգվեց, բայց այնուամենայնիվ 1919 թվականի աշնանը Երևանում տեղի ունեցավ Հոյիդա 9-րդ ընդհանուր ժողովը, որն ընդունեց կարևոր որոշումներ նաև հայոց պետականության կայացման ու ամրապնդման համար։ Այս շրջանում վճռական քայլեր ձեռնարկվեցին հայության երկու արևելահայ և արևմտահայ հատվածների համախմբման առումով, ինչպես նաև երկիրը բռնեց ազգայնացման հայացման ուղին։ Ահա այն առանցքային թեմաները, որոնց մասին կխոսենք առավել մանրամասն, բայց նախ հիշենք, որ այս շարքի մեր նախորդ ֆիլմում դեպքերն հասցրինք մինչև 1919 թվականի հունիս, երբ արդեն հռչակվել էր ազատ, անկախ և Միացյալ Հայաստանի փաստաթուղթը և երկիրը կանգնած էր երկրորդ խորհրդարանի ձևավորման ճանապարհին։ Սրանով էլ նշանավորվեց 1919 թվականի 6-րդ ամիսը։ 1919 թվականի գարնանն արդենորակարգի հարց դարձավ Հայաստանի նշանակովի խորհրդարանի արձակումն ու ժողովրդական ընտրությունների միջոցով նոր իսկական խորհրդարանի կազմավորումը։ 1919 թվականի մարտի 31-ին Հայաստանի խորհրդի նիստում ընդունվեց խորհրդարանական ընտրությունների մասին օրենքը։ Միաժամանակ հաստատվեց կենտրոնական ընտրական հանձնաժողովին 200 000 ռուբլի վարկի բացումը ընտրությունների ծախսերի համար։ Այս կամային երկրի ժողովրդավարության նրանում առկա քաղաքական ազատությունների աստիճանը կարելի է որոշել նաև խորհրդարանի ընտրություններով, որ Հայաստանի Հանրապետությունը ժողովրդավարական երկիր էր ու չնայած տարատեսակ մարտահրավերներին ձգտում էր չշեղվել այդ ուղուց, բազում ապացույցներ կան։ Նույնիսկ ընդդիմության առանձին գործիչներ ընդունել են այդ փաստը։ Նույն 1919 թվականին հայ ժողովրդական կուսակցության տեսաբան Ստեփանյանը գրում է. Շնորհիվ մեզ մոտ գոյություն ունեցող քաղաքական ազատությունների ու ընդհանուր ընտրական սիստեմի, ժողովուրդը հնարավորություն է ստացել ոչ միայն իր ձայնը լսելի դարձնելու, այլև իր սեփական բախտը տնորինելու։ Կուսակցություններն ակտիվորեն մասնակցում են քաղաքային խորհուրդների, ազգային հաստատությունների և պարլամենտի ընտրություններին։ Սահմանված օրենքով ընտրությունները պետք է լինեին ուղղակի, գաղտնի, փակ քվեարկությամբ և հավասար։ Միաժամանակ նախատեսվում էր ստեղծել ընտրական տեղամասեր գավառներում, շրջաններում, տեղամասերում ընդհանրապես և հետևել ընտրությունների դեմոկրատական սկզբունքով իրականացման։ Արդեն ապրիլ ամսին կազմվել էին նաև ընտրողների ցուցակները, որոնցում ընդգրկված էին 20 տարեկանից բարձր բոլոր քաղաքացիները։ Ցուցակագրված ընտրողների քանակը առանց Կարսի և Շարուն Նախիջևանի շրջանների կազմում էր ընդամենը 365,780 մարդ։ Հայաստանի խորհրդարանի ընտրություններն անցկացվելու էին համամասնական ընտրակարգով, ըստ կուսակցական ցուցակների։ Արդեն մայիս ամսին ներկայացված էին կուսակցությունների և ազգային փոքրամասնությունների թեկնածուների ցուցակները։ ՀԵԴ 120 պատգամավորության թեկնածու, ՀԺԿ 60 թեկնածու, էսերական 35, քրդական 2, ասորական 6, արագածոտնի անկուսակցական գյուղացիական միություն 18, մահմեդական 16։
7-րդ թուրքական պատգամավորական թեկնածուների ցանկը միակն էր, որ պատրաստված էր արաբատար թուրքերենով։ Այս ցուցակը թեև ներկայացված էր որպես անկուսակցական, այնուամենայնիվ, ինչպես նկատում է Արարատյան աշխարհթերթը, իրեյությամբ անկուսակցական չէր։ Դա Մուսաֆատն էր դիմակավորված ու ձևափոխված, ցանկի մեջ մտնում էր Մուսաֆատի Երևանի կոմիտեն իր ամբողջ կազմով։ Սկսված ընտրարշավում առաջատարը հայեղափոխական դաշնակցությունն էր, որի գլխավոր մրցակիցը պոտենցիալ առումով կարող էր լինել հայ ժողովրդական կուսակցությունը։ Սակայն 1919 թվականի մայիսի 28-ին կառավարության ընդունած Միացյալ և Անկախ Հայաստանի ակտին դեմ լինելով, ժողովրդականները, ինչպես նաև մենշևիկներն ու բոլշևիկները, բոյկոտեցին խորհրդանական ընտրությունները։ Սակայն եթե ընդունենք, որ մենշևիկների և բոլշևիկների ընտրությունները բոյկոտելու իրական պատճառը կարող էր լինել այն հաշվարկը, որ մասնակցելով նրանք այսպես թե այնպես էական հաջողություն չէին գրանցի, ապա նույնը չենք կարող ասել ՀԺԿ-ի մասին։ Այնուամենայնիվ, քաղաքական այս ուժն էլ հրաժարվեց մասնակցությունից, իր կոչի մեջ որպես պատճառ նշելով երկրի սոցիալական ծանր վիճակն ու պատճառաբանելով, թե այժմ ընտրություն անցկացնելու ժամանակը չէ, մանավանդ որ դաշտային աշխատանքների երուն շրջանն է։ Գրեթե նույն պատճառաբանությունն էին ներկայացնում սոցիալ-դեմոկրատ մենշևիկները։ Եվ մի բնական հարց է հնչում. Միթե ամիսներ առաջ, երբ իրենք ևս որպես խորհրդանական խմբակցություններ որոշել էին ընտրությունների անցկացման ամիսը, չգիտեին, որ հունիսը լինելու է գյուղատնտեսական աշխատանքների երուն շրջան, կամ որ երկրի վիճակը կտրուկ չի բարելավելու։ Ինչևէ, ակնհայտ էր, որ նրանք անկեղծ չէին և ընտրությունները բոյկոտում էին այլ միտումներով։ Ձայնակցելով ժողովրդականներին, խորհրդարանական ընտրությունները բոյկոտելու մարտավարություն վարեցին նաև ռամկավարները, որոնց ազդեցությունն ամենից առաջ մեծ էր արևմտահայ գաղթականության վրա։ Իր հերթին Պողոս Նուբար Փաշան հունիսի 13-ին Փարիզից ամենայն հայոց վեհապարին ուղված նամակով հավանություն էր տալիս ընտրությունները բոյկոտելու գաղափարին։ Այս ֆոնին միանգամայն անհետետ ու մտածածին էր նաև այն դատողությունը, թե իբր դաշնակների կառավարությունը որոշել էր արևմտահայերին ընտրական իրավունքից զրկել։ Այնինչ իրականում տեղի էր ունեցել հակառակ երևույթը, ընտրությունների մասին օրենքով ընտրելու իրավունք ուներ նաև Հայաստանի տարածքում ապաստանած արևմտահայ գաղթականությունը։ Սրա համար իրավական հիմք էր ծառայում 1919 թվականի մայիսի 28-ի կառավարության հայտագիրը Միացյալ և Անկախ Հայաստանի մասին։ Ավելին, դաշնակցության ընտրական կարգախոսներից մեկը հենց դա էր՝ Միացյալ և Անկախ Հայաստան։ Խորհրդարանական ընտրություններին մասնակցեց հայ սոցիալիստ հեղափոխականների էսերների կուսակցությունը, որը սակայն այն եզակի կուսակցություններից էր, որ չէր ընդունում Հայաստանի անկախ պետականությունը, և նրա նախընտրական մրցաշարն ընթանում էր հակաանկախական և համառուսականության կարգախոսներով։ Էսերները բացահայտ հայտարարում էին. «Եկել ենք Հայաստանի պարլամենտ պահելու այս երկիրը և հանձնելու իր իսկական տիրոջը Ռուսաստանին»։ Այս տեսակետից հատկանշականը էսերների ընտրապայքարի կարգախոսներից մեկը. «Եթե կամենում ես, որ ռուս թագավորը գա, ձայն տուր թիվ երրորդին»։ Պատահական չէ, որ իրենց Հայաստանի քաղաքացի չհամարող և ռուսաց լեզվով խոսող էսերների օգտին քվյարկեց հիմնականում Հայաստանում բնակվող ռուս ազգաբնակչությունը։ Խորհրդարանական ընտրություններն անցկացվեցին 1919 թվականի հունիսի 21-ից 23-ը։ Այդ ընտրությունները պատմական նշանակալի իրադարձություն էին հայ ժողովրդի հազարամյակի պատմության մեջ։ Առաջին անգամ էր, որ հայն ընտրում էր Հայաստանի պետական իշխանության բարձրագույն մարմին։ Հուլիսի 3-ին ընտրությունների արդյունքները պաշտոնապես հրապարակվեցին մամուլում։ Ընդհանուր առմամբ ընտրություններն անցան առանց լուրջ ընտրախախտումների, ցույց տալով ժողովրդավարական երկիր ստեղծելու Հայաստանի իշխանությունների մեծ կամքը։ Չենք ասում ժողովրդավարական իսկապես, որտեղ և ուղակի, և հավասար, և գաղտնի ընտրությունները մինչև 20 տարին լրացած քաղաքացիներն էին մասնակցում։ Տեղական ընտրությունների և տեղական նաև դիտորդների միջայլոց հետևողական աշխատանքի դաշնակից երկներից նույնպես դիտորդներ էին մասնակցում ընտրություններին, որոնք վկայում էին իրոք դեմոկրատական չափանիշներով ժողովրդավար ընտրություններ անցկացնելու մասին։ Հայաստանի Հանրապետության խորհրդարանական առաջին ընտրությունների արդյունքները. ՀԵԴ 72 պատգամավոր, էսերական կուսակցություն 4 պատգամավոր, Արագածոտնի անկուսակցական գյուղացիական միություն 1 պատգամավոր, Մահմեդական 3 պատգամավոր, ընդամենը 80 պատգամավոր։ Խորհրդարանի 80 պատգամավորներից 13-ը արևմտահայեր էին, իսկ 3-ը կին։
Նորընտիր խորհրդարանի հանդիսավոր բացումը տեղի ունեցավ Հայաստանի խորհրդի հրավիրումից ուղիղ 1 տարի անց, 1919 թվականի օգոստոսի 1-ին։ Խորհրդարանի նիստը բացեց նրա ավակագույն անդամ Ավետիք Սահակյանը, քարտուղարներ կրտսերագույն անդամը Ենովք Միրաքյանը։ Բացման օրը ներկա էր 56 պատգամավոր։ Բացման խոսքում Սահակյանը նշեց, որ սահմանների ընդլայնման վերաբերյալ ուղիղ 1 տարի առաջ իր արած կանխատեսումը իրականացել է։ Իր երկրորդ նիստում խորհրդարանը նախագահ ընտրեց Ավետիս Ահարոնյանին, իսկ փոխնախագահներ դարձան Լևոն Շանթը և Սարգիս Արարատյանը։ Խորհրդարանի շատ պատգամավորներ Ավետիս Ահարոնյանը, Արմեն Գարոն, Միքայել Վարանդյանը, Համո Օհանջանյանը և ուրիշներ տևական գործողումների, դիվանագիտական աշխատանքի և այլ պատճառներով բացակայում էին հանրապետությունից։ Դեպքերի բերումով Ավետիս Ահարոնյանը այդպես էլ չվերադարձավ հայրենիք և չվարեց խորհրդարանի ոչ մի նիստ։ Սակայն խորհրդարանի նախագահի պաշտոնում նրան նշանակումն ուներ հատուկ նպատակ։ Դրանով խորհրդարանական մեծամասնությունը ցանկանում էր ուժեղացնել Փարիզում գտնվող Հայաստանի Հանրապետության պատվիրակության ղեկավարի դիրքերը, ավելի մեծ հեղինակություն ու կշիռ տալ նրան վեաժողովի առջև։ Խորհրդարանի երրորդ նիստում 40 կողմ և 8 դեմ ձայներով վարչապետ ընտրվեց Ալեքսանդր Խատիսյանը, իսկ օգոստոսի 10-ի նիստում հայտարարվեց նոր կառավարության կազմը։ Հայաստանի Հանրապետության կառավարության կազմը 1919 թվականի օգոստոսին Ալեքսանդր Խատիսյան, նախարար, նախագահ և արտգործնախարար, Աբրահամ Գյուլխանդանյան, ներքին գործոց և արդարադատության նախարար, Սարգիս Արարատյան, ֆինանսների և պարենավորման նախարար, Ավետիք Սահակյան, խնամատարության և աշխատանքի նախարար, Նիկոլ Աղբալյան, հանրային կրթության և արվեստի նախարար, Քրիստափոր Արարատյան, ռազմական նախարար։ Օգոստոսի 15-ին նիստում լսվեց կառավարության հայտագիրը, որում ներկայացված էին նոր կաբինետի ներքին ու արտաքին քաղաքականության հիմնական ուղղություններն ու մոտեցումները։ Եվ ահա խորհրդարանում ծրագրային ելույթով հանդես եկավ վարչապետ Ալեքսանդր Խատիսյանը, որը ներկայացրեց երկրում տիրող իրավիճակը, նշեց, որ չափազանց բարդ իրավիճակում է հայտնվել երկիրը, տնտեսական ծանր վիճակում, գաղթականության առկայության պայմաններում, բայց միաժամանակ նշեց, որ հնարավոր է շտկել վիճակը, մի քանի կարևոր դրույթներ նշելով, առաջին հերթին վարկ ձեռք բերելու կարևորությունը արտասահմանային երկրներից, հատկապես դաշնակից երկրների աջակցությամբ, երկրորդ պետական վարկավորում տնտեսություններին, գյուղատնտեսություն, արտնաբերություն և այլն, երրորդ հարկերի ոլորտում անուղակի հարկերից անցնել ուղակի հարկման և միաժամանակ պրոգրեսիվ եկամտահարկի մտցնելու կարևորության մասին խոսեց, ազգային դրամի գործածության կարևորության, որը խիստ կարևոր էր ինքնուրույնությունը գծելու, և փոխարություններ նաև արտասահմանից փոխարություններ ստանալու կարևորության մասին, իսկ արտաքին հարաբերությունների ոլորտում հատկապես կարևորեց դաշնակից երկրների հետ հարաբերությունները, Հայաստանի դեֆակտո և դեյուրե ճանաչման հանգամանքը, որը խիստ կարևորվում էր, և հարևանների հետ հարաբերությունների կարգավորումը։ Նոր կառավարությունը հենված բովանդակ հայ ժողովրդի դարավոր իրավունքի և իր ձերի վրա իր ամբողջ կարողությամբ պիտի պաշտպանի և ձգտի իրականացնել միացյալ և ամբողջացրած Հայաստանի անկախության գաղափարը։ Միացյալ և անկախ Հայաստանի գաղափարի ամրապնդումը հասարակության մեջ և հանրապետությանը միացած հայկական գավառների վրա օրենքի և իշխանության հաստատումը Խատիսյանի կառավարության առաջնային նպատակներից էր։ Հայության համախմբման հարցը Միացյալ Հայաստանի գաղափարի շուրջ օրակարգային էր նաև իշխող կուսակցության դաշնակցության 9-րդ համագումարում, որի հրավիրումը փոքրինչ ուշացավ։ Դա հիմնականում պայմանավորված էր երկրում բնակվող թուրք-թաթարների կողմից իշխանության դեմ բարձրացված խռովությամբ, որը պայթեց 1919 թվականի հուլիսին։ Այս տարը Թուրքիայի և Ադրբեջանի դրդմամբ չէր ընդունում Հայաստանի Հանրապետության օրենքն ու իշխանությունը։ Մինչդեռ Հանրապետությունը, հարգելով իր բոլոր քաղաքացիների իրավունքները, բազմաթիվ օրենքներով հաստատել էր անգամ մամեդական տոների նշումը և այլ իրավունքներ։ Ինչպիսի վերաբերմունք կար նրանց նկատմամբ։ Ասեմ ձեզ, որ երբ որ անգլացիների հետ բանակցություններ էին տանում, որ հայ փախստականները պիտի վերադառնան կարծ Շարուր, Նախիջևան եւ այլն, այնտեղ մենք պարտավորություն վերցեցին, որ նույն մահմեդական ազգաբնակցությունը կարող է հետ գալ, եւ կառավարությունը հատուկ որոշում էր արել, եւ
տասնյակ հարյուրավոր մարդիկ վերադարձան 19 թվականի մայիսին, հունիսին վերադարձան իրենց բնակավայրերը։ Ուզում եմ ասել, այդպիսի տրամադրություն չկար, մեզ ավելի շատ պետք էր այդ մարդիկ աշխատեին, այդ մարդիկ բարիքներ ստեղծեին, հարկեր վճարեին, պետությունը զարգանար դրա բանով։ Եվ ոչ թե մահմեդական է, թե ոչ մահմեդական է, ուրեմն եթե մահմեդական է, նրան վտարեն, կոտարեն կամ ինչ-որ բան։ Այդպիսի մտածելակերպ կամ մտայնություն մեր իշխանությունները չեն ունեցել։ Հայաստանում բնակվող մահմեդականների կողմից իշխանությունը չեն տարկվել, անշուշտ այլ նպատակ էր հետապնդում։ Հայաստանի հարևաններ Թուրքիան եւ Ադրբեջանը ցանկանում էին այդպիսով Հայաստանը ներսից քայքայել եւ Հայաստանի վրայով կար Սուրմալու, Նախիջևան, Զանգեզուր, Ղարաբաղ շերտով միանալ իրար։ Դրանով նաեւ Հայաստանի Հանրապետությունն առնել ակցանի մեջ։ Պատահական չի, որ Թուրքիան ոչ միայն զենքով էր օգնում, այլ սպաներ էր պատրաստում եւ ուղարկում խռովությունները ղեկավարելու։ Միաժամանակ ստեղծվել էր այսպես շուրայի կառավարություն թուրքական եւ ադրբեջանական գործակալների միջոցով, նպատակ ունենալով փաստորեն տիրապետություն հաստատել այդ շրջաններում։ Ընդ որում հատկապես պետք է շեշտել Կարսի շրջանում արդեն կար Կովկասի արևմտյան հանրապետություն, ինչպես իրենք էին ասում, Շուրայի կառավարություն, եւ Նախճևանում նույնպես գործում էր, սա էլ արդեն հարավ-արևելյան Կովկասի կառավարություն, այդպես էին անվանում, նպատակը պարզ էր տարածքների միավորման մամեդական խռովությունների միջոցով հասնել իրենց նպատակին։ Հայաստանի ներսում մամեդական խռովությունների գլխավոր կազմակերպիչը 1919 թվականի մարտին իբրև դիվանագիտական ներկայացուցիչ Ադրբեջանից Երևան ուղարկված Մոլի Պանթուրքիստ Խան Թեքինսկին էր։ Նրա գաղտնագրերը Հայաստանի հետախուզությունը կարողացավ բացահայտել։ Ներկայացնենք դրանցից մեկը։ Մահմեդականների դիմումին օգնության համար հայտարարեցի, որ առայժմ Ադրբեջանը չի կարող օգնել զորքով, բայց մահմեդականների բոլոր ծախսերն ու վնասներ անմիջապես կվերադարձվեն Ադրբեջանի կողմից։ Սպասում եմ մեծ դեպքեր ամբողջ Շարուր, Նախիջևան, Օրդուբադում եւ Կարսի շրջանում։ Առանց մի օր կորցնելու ուղարկեք խոշոր գումար զինվորական կազմակերպությունների համար։ Փաստերը վկայում են, որ մամեդականությունը թե Հայաստանի սահմաններում, թե նրանից դուրս պատրաստվում էր զինված ելույթի, որն էլ սկսվեց հուլիսի 1-ին Վեդիբասարում, ընդգրկեց Շարուրը, Նախիջևանը, Սուրմալուն, Զանգիբասարը եւ մուսուլմանաբնակ մյուս շրջանները, ընդհուպ մինչեւ Օլթի։ Առաջին խռովությունը սկսվեց հենց Վեդիբասարի տարածքում, ընդ որում Բոյուկ Վեդի ավելի շուտ, այստեղ տեղի մամեդական ուժերը ռմբակոծեցին հայ զինվորներին, սպանվեց 9 հոգի, վիրավորվեց 14-ից ավելի մարդ։ Նու այստեղ մամեդական ուժերը 4000-ից ավելի են կազմում եւ ըստ էության հարձակվեցին տեղի զինվորական ուժերի վրա եւ մեծ վնաս պատճառեցին։ Ապա սրան հաջորդեց, իմիջալյոց ասեմ, հատկապես Շարուր դարալագյազի ուղությամբ երկրորդ խռովությունը, իհարկե անմիջապես գնդապետ Ապրեսյանի ղեկավարությամբ ուղարկվեց Վեդի, ուրեմն Բոյոկի ուղությամբ ուժեր, հաջողվեց մի կերպ կասեցնել թշնամու առածխացումը եւ կանգնեցվեց այն։ Սակայն այդ նույն ժամանակ Նախճևանում թուրքական իշխան թուրքերի կողմից ուղարկվեց գնդապետ Խալիլ Բեյը, որը կազմակերպեց տեղի մամեդական ուժերին եւ հուլիսի 21-22-ին անցավ արձակման Նախճևան Շարուրի դարալագյազի ուղությամբ, նպատակ ունենալով Զանգիբասարին վերջնականապես տիրել տեղի թատրական ուժերի օգնությամբ։ Իհարկե, մինչև 25-ը նա հասավ որոշակի հաջողությունների, բայց այլևս առաջխաղացում չունեցավ։ Ստեղծված ծանր պայմաններում Հայաստանի Հանրապետության կառավարությունը ստիպված էր ձեռնարկել արտակարգ միջոցառումներ։ Հուլիսի 26-ին հայտարարվեց զորահավաք, սկսվեց բնակչությունից զենքի հավաքագրումը։ Արշակ Ջամալյանը նշանակվեց այդ գծով կոմիսար, զորակոչվեցին մինչև 40 տարեկան բոլոր սպաները, ստեղծվեց 3 հոգուս կազմված ապահովության կոմիտե վարչապետի գլխավորությամբ։ Մցվեց նոր կարգ, դավաճանություն էր համարվում հայրենիքի դավաճանություն, ովքեր թշնամու կողմը կանցնեին, եւ երկրորդ կարևոր հանգամանքը
նաև առանց դատուտազլա Դադաստանի կգնդակահարվեին հատուկ որոշմամբ։ Պարլամենտը հատուկ նիստ կայացրեց, եւ պարլամենտի հատուկ նիստը օգոստոսի 15-ին այդ բանը նիստը տեղի ունեցավ, պարլամենտը դիմեց բոլոր աշխարի բոլոր պարլամենտներին, նկարագրելով այն իրավիճակը, որ ստեղծվել էր Հայաստանում, և ակնկալելով, որ նրանք իրենց խոսքը կուղեն, իրենց օժանդակությունը կցուցաբերեն հայ ժողովրդին, բացի դրանից նաև հայտարարվեց որ բանը հայ ժողովրդին, որ պետք է բոլորը ոտքի կանգնեն և համընդհանուր համաժողովրդական դիմադրություն կազմակերպեն այս մահմեդական խռովությունների դեմ, որովհետև դա վտանգ է ոչ միայն առանձին մարդկանց կյանքի կամ առանձին տարածաշրջանների համար, այլ դա վտանգ է ամբողջ պետության համար։ Մեր պետականությունը փաստորեն գտնվում է վտանգի տակ։ Կառավարությունն ու ժողովուրդը զգում էին, որ միայն իրենցից է կախված փրկությունը, և լարում էին իրենց բոլոր ուժերը։ Կառավարության կոչի վրա մի քանի օրվա մեջ Երևանի բնակչությունը մեծ քանակությամբ համբուշտ ու հրացան հանձնեց զինվորական իշխանություններին։ Ժողովուրդն իր դրամադրությունն արտահայտում էր բազմաթիվ ժողովներով ու բանաձևերով։ Հայաստանի Հանրապետությունը դիմեց նաև դաշնակիցներին։ Այստեղ պետք է նշենք, որ դաշնակիցները հուլիսի 26-ին ուղարկեցին անգլիական և ֆրանսիական հրամանատարների ղեկավարությամբ մի քանի հարյուր հնդիկների, որոնք ըստ էության գործնականորեն ռազմական գործողությունների մեջ չմտան։ Համալրելով ուժերը, օգոստոսի 2-րդ կեսին հայկական զորքերին հաջողվեց ճնշել մամեդական շարժումը Կարսի մարզում, թուրքրոսակներին դուրս քշել Իգդիրի շրջանից։ Լուրջ հաջողություններ արձանագրվեցին Կաղզվանում, պարտություն կրեցին նաև Բեյուկ Վեդիին օգնության եկած խմբերը, ստիպված լինելով փախչել Արաքսի մյուս ափը։ Թեև Բեյուկ Վեդին հայկական ուժերի կողմից չազատագրվեց, սակայն օղակվեց և այլևս սպառնալիք չէր հանդիսանում։ Սեպտեմբերին դրոն, ունենալով ընդամենը 1500 զինվոր, մաքրեց Սուրմալուն։ Միայն Իգդիրի ճակատամարտում թշնամին թողեց 500 դիակ։ Պետք է նշել, որ մինչև սեպտեմբեր ուղղությամբ այսպես լուրջ հաջողություններ թուրք թատրական ուժերը իհարկե չունեցան, նրանք շարունակեցին իրենց ձեռքում պահել և Զանգիբասարը, և Վեդի Բոյուկը, և Շարուր Դարալագյազի ու Նախճևանի հատվածները։ Հատկապես այստեղ գործում էր թուրքական սպա, արդեն ասեցի, Խալիլ Բեյը։ Իսկ հայկական ուժերը արդեն սեպտեմբերին վերջնականապես կարողացան ազատագրել Կարսի շրջանը, այստեղ իհարկե Շուրայի կառավարությունը ազնատուր եղավ և փաստորեն Հայաստանի Հանրապետության այս հատվածը ըստ էության միացվեց Հայաստանի Հանրապետության։ Նշեմ, որ միայն 1920 թվականի հունիս-հուլիս ամիսներին մինչև օգոստոս հայկական ուժերին հաջողվեց մաքրել և Զանգիբասարը, և Վեդիբասարը, և նաև Նախճևանը, Շարուր Նախճևանը, և այս տարածքները ըստ էության միացնել Հայաստանի Հանրապետության, մինչև Օլթի ընկած հատվածը։ Դա արդեն արվեց 20 թվականի հուլիս-օգոստոս ամիսներին, թուրք-հայկական պատերազմից մեկ ամիս առաջ ընթանում։ Մամեդական շարժումների ամենաթեժ պահին Հայաստան եկավ Փարիզի հաշտության կոնֆերանսի 5-ի խորհրդի կողմից Հայաստանի կոմիսար նշանակված ամերիկյան գնդապետ Ուիլյամ Հասկելը։ Օգոստոսի 21-ին նա գնացքով հասավ Երևան և նրան ցույց տրվեց արտակարգ հանդիսավոր ընդունելություն։ Սակայն նրա հարցում նույնպես բախտերս գրեթե չբերեց, նա էլ մեր հացն ուրացավ։ Օգոստոսի 29-ի նույն Հասկելին մենք տեսնում ենք Բաքու այցելելից և այստեղ համաձայնագիր ստորագրելից Ադրբեջանի ղեկավարության հետ, որով Շարուր Դարալագյազը, Վեդիբասար, Զանգիբասար այս հատվածներով, Նախճևանով իհարկե, նա համարում էր Վիճելի տարածք, այդ համաձայնագրով էր համարվում Վիճելի տարածք, իսկ Զանգեզուրը և Ղարաբաղը համարվում էր Ադրբեջանի տարածք։ Իհարկե դրա դեմ առարգեցին ուրեմն Վարչապետ Խատիսյանը և Ռուբեն Տերմինասյանը, և նա ստիպված եղավ ուրեմն չեղյալ հայտարարել հատկապես վերջին հատվածը որոշման, որը վերաբերվում էր Ղարաբաղին և Զանգեզուրին։ 1919 թվականի կարևոր իրադարձություններից մեկը արտասահմանյան մեկ այլ պատվիրակության ժամանումն էր Հայաստան։
Ամերիկայի Միացյալ Նահանգների կողմից Թուրքիա եւ Անդրկովկասը գործուղել գեներալ-մայոր Ջեյմս Հարբորտի պատվիրակությունը։ Նա Կոստանդնուպոլսից մեկնեց Անատոլիա, եղավ Արևմտյան Հայաստանի մի շարք բնակավայրերում՝ Դիարբեքիրում, Խարբերթում, Մալաթիայում, Սվասում, Երզնկայում, Էրզրումում եւ Կարսում։ Սեպտեմբերի 29-ին Հարբորտի առաքելությունը ժամանեց Երևան։ Նրա նպատակն էր ստանալ ամբողջական տեղեկատվություն Հայաստանի վիճակի մասին, պարզել նրա շահավետությունը ամերիկյան կապիտալի համար, որից էլ կախված էր Ամերիկայի կողմից Հայաստանի մանդատի ընդունման հարցը։ Հարբորտի առաքելության կազմում ընդգրկված էին բարձրաստիճան սպաներ, քաղաքագետներ, տնտեսագետներ, ինժիներներ եւ այլ մասնագետներ։ Մենք արխիվներում օրինակ նյութեր ունենք, որտեղ փաստորեն մեր բոլոր նախարարությունները այսպես հաստափոր տեղեկանքներ էին պատրաստում եւ ընդհանուրը նաեւ արտաքին գործերի նախարարությունը այդ ամբողջ իմի բերելով տալիս էր, թե այդ մի տարի եւ 4 ամիսների ընթացքում Հայաստանը ինչ զարգացումներ է ապրել, ինչ է արվել, ոնց է արվել եւ այլն, այդ ամեն ինչը մանրամասն նկարագրվում էր։ 3 օր կառավարության նիստում քննարկվեց Հարբորտի առաքելության բուն նպատակները։ Դրանց հետո Հարբորտ հանդես եկավ ելույթով, նշելով, որ մանդատը ոչ միայն Հայաստանին պետք է տրվի, այլ փոքր Ասիայի, հատկապես նշեց Միջերկրական ծովից մինչև ուրեմն Սև ծով ընկած, մինչև Կասպից ծով մինչև ընկած տարածքը, Կովկասի նույնպես անդրաժեշտ այս մանդատը տրամադրել, եւ ընդհանուր ելույթի մեջ նա նշեց, որ այդ դեպքում միայն հնարավոր է ամբողջ փոքր Ասիան Կովկասի հետ միասին տրամադրելով այս խնդիրը լուծել։ Նրա հաշվարկներով այս տարածքներում Հայաստանի հատկապես ազատագրելու համար նախ 59,000 զինվոր է պետք եւ 757 միլիոն դոլարի գումար է պետք 5 տարվա ընթացքում եւ զորք պահելու եւ տնտեսական եւ այլ խնդիրներ լուծելու առումով։ Հարբորտի պատվիրակությունը հոկտեմբերի 2-ին Երևանից մեկնեց Թիֆլիս, ապա Բաքու, իսկ հոկտեմբերի 6-ին Բաթումով հեռացավ Փարիզ։ Վաշինգտոնում նա զեկուցագիր հանձնեց նախագահ Վիլսոնին եւ հաշվետվություն տվեց Սենատին։ Վերջինս 1920 թվականի հունիսին մերժեց Հայաստանի մանդատի հարցը։ Ջեյմս Հարբորտի զինվորական առաքելությունը Հայաստանի հարցի դրական լուծման գործում ոչ մի էական դեր չխաղաց։ Հարբորտն էլ եկավ ու գնաց, իսկ մենք էլի մնացինք մեր խնդիրների հետ միասին։ Օրվա իշխանություններն ու ժողովուրդը լավ էին հասկանում, որ Հայաստանի փրկությունը սեփական ուժերին ապավինելու ու մեր ձեռքերով մեր տունը կառուցելու մեջ է։ Երկրի ներքին կյանքի ամրապնդման առումով 1919 թվականը արդյունավետ տարի էր։ Այն նշանավոր էր նաև երկրի ազգայնացման, հայացման առումով։ 1919 թվականի ապրիլի 17-ին Երևանի քաղաքապետարանում տեղի էր ունեցել հայկական թերթերի ներկայացուցիչների ժողով։ Ժողովը որոշեց կոչ ուղել պետական, հասարակական եւ մասնավոր հիմնարկություններին, խոսել ու գրել հայերեն, մերժել ոչ հայերենով նյութերի ընդունումը, պահանջել հայոց լեզվի պաշտոնականացում, ստեղծել հայացման կոմիտե։ 1919 թվական դեկտեմբերի 26-ին ընդունվեց հայոց լեզվի մասին օրենքը, որով հայոց լեզուն համարվում էր պետական լեզու եւ գրագրությունը պետք է անցկացվեր անպայման հայոց լեզվով։ Մենք պիտի մի բան հասկանանք, որ եթե ասում ենք անկախ պետություն, այս պետությունը պետք է անկախ լինի ամեն ինչով։ Եվ առաջի հերթին այս պետությունը պետք է նախորդ պետական միավորման մեջ, որ մենք մնում ենք, դրա ազդեցությունից, դա կլինի մշակութային, դա կլինի իրավական, դա կլինի լեզվական, այս ամենի չէ, պետք է փաստորեն ազգայի լինի։ Եվ մեր իշխանությունները սա լավ գիտակցում են, կողքից էլ արևմտահայերն են, որ պարտադրում էին դա իրականացնեին։ Եվ ըստ էության լեզվի մասին օրենքը ընդունելուց հետո մենք փաստորեն հասան նրան, որ բոլոր պաշտոնյաները, ովքեր որ չէին տիրապետում լեզվին, սրանց հնարավորություն են տալի սովորեք հայերեն։ Չեք ուզում սովորել, սրանց տալիս էին 6 ամսվա աշխատավարձը, տալիս էին նաև հնարավորություն Հայաստանը թողնեն եւ գնան։ 1919 թվականին մի շարք կարևոր միջոցառումներ ձեռնարկվեցին երկրի վերաշինության եւ տնտեսության բարեկարգման ուղղությամբ։ 1919 թվականի մայիսի 1-ին կառավարությունը պետականացրեց կողբի աղահանքերը՝ աղի արտադրությունը վաճառքը պետականորեն կազմակերպելու համար։ Մայիսի 26-ին կառավարությունը որոշում ընդունեց Կարս Բաթում խճուղի բացելու մասին։
օգոստոսի 25-ին որոշում ընդունեց ժողովրդական տնտեսության նախարարություն հիմնելու մասին։ Հոկտեմբերի 17-ին խորհրդարանը 5 միլիոն ռուբլի վարկ բացեց Հայաստանի կոոպերատիվների միությանը։ Հոկտեմբերին ավարտվեց Երևանի ուժեղ ռադիոկայանի կառուցումը, որը հաղորդումներ էր արձակում մինչև Բասրա, Տաշկենտ և Աստրախան։ 1919 թվականի երկրորդ կեսի կարևոր իրադարձություններից մեկը հայ հեղափոխական դաշնակցության 9-րդ ընդհանուր ժողովի հրավիրումն էր, որը տեղի ունեցավ Երևանում սեպտեմբերի 27-ից մինչև նոյեմբերի 2-ը։ Ուղիղ 5 շաբաթ հիմնադրման օրից դաշնակցությունը եղել էր հայ ժողովրդի կյանքի առաջնորդող հիմնական քաղաքական ուժը, եղել էր անկախության ակունքներում և վարում էր պետության ղեկը։ Այդ պահին նույնպես նրա որոշումները պետք է դառնային ուղենի մեկամյա պետականության կայացման ու ամրապնդման համար։ Այս առումով ժողովը խիստ սպասված էր և օրակարգում ուներ բազմաթիվ հարցեր։ Բոլորին անդրադառնալ այժմ անհնար է, սակայն փորձենք առանձնացնել այն առավել թիրախային հարցերն ու որոշումները, որոնք այդ օրերին Հայաստանի Հանրապետության կյանքում առանցքային դերակատարություն ունեցան։ Դաշնակցության պատմության մեջ բոլոր ընդհանուր ժողովները եղել էին հանգրվանային, բացառություն չէր նաև 9-րդ ընդհանուր ժողովը։ Ավելին, այն շրջադարձային էր այն առումով, որ գումարվում էր հայոց անկախ պետականության պայմաններում։ Հոյիդան պատրաստվում էր փակել քաղաքական պայքարի առաջին, գրեթե 30-ամյա շրջանը և անցնել հաջորդին՝ պետականության կերտման ու տնտեսության վերաշինմանը։ Այս ընդհանուր ժողովի որոշումներում ամենանշանակալին թերևս Միացյալ և Անկախ Հայաստանի գաղափարի պաշտպանումն ու վավերացումն էր, պայքարը հատվածականություն կոչվող երևույթի դեմ, որը խանգարում էր թե կուսակցական արդյունավետ աշխատանքին և թե պետականաշինությանը։ Ժողովը փորբանը, ժողովը փաստորեն մի կարևոր կան խնդիր լուծեց, որ այդ հատվածական գործելակերպը, որ տարածված, որ նաև գործում է կուսակցության ներսում, նա փաստորեն վերացրեց այդ գործելակերպը։ Որոշում կայացվեց, որ տվյալ տարածքում գործող բոլոր դաշնակցականները, դա կլինի արևելահայ թե արևմտահայ, նրանք ենթարկվում են տվյալ տարածքի կենտրոնական կոմիտեին։ Թե չէ ստացվում էր մի բան, ասենք Երևանում գոյություն ուներ արևելահայ կենտրոնական կոմիտեն և այնտեղ նաև կար արևմտահայ բանը, արևմտահայերը առանձին իրենց կենտրոնական կոմիտեն ունեին և սրանք իրար հետ ըստ էության չէին աշխատում։ Ըստ էության երկու ստեկ, դե մեկը ներ բանը արևելահայ կոմիտեները ենթարկում են արևելյան բյուրոին, իսկ արևմտահայ կոմիտեներն ենթարկում են Հայաստանի կոմիտեին կենտրոնով։ Ըստ էության բանով ստացում էր հատվածական գործելակերպ։ Դաշնակցության 9-րդ ընդհանուր ժողովը նորընտիր բյուրոյի առաջ պարտականություն դրեց վերացնելու արևելահայ և արևմտահայ հատվածների միջև եղած տարակարծություններն ու անվստահությունը, ստեղծել միաձույլ կազմակերպություն և բոլոր տարերին լծել կուսակցական և պետական շինարար աշխատանքի։ Արդեն 1919 թվականի վերջերին միավորումը հիմնականում ավարտվել էր, հաջողվեց առանց ներքին ցնցումների ստեղծել միաձույլ կազմակերպություն։ Համագումարը անդրադարձավ, լուրջ քննարկման առարկա դարձրեց մի շատ կարևոր հարցեր ու խնդիրներ, որոնց մեջ հատկապես ուրեմն շատ կարևորվում էր հայկական հարցի հետագա զարգացումների խնդիրը, տարածքների ազատագրելու ձգտումը, ցանկությունը և այդ ուղղությամբ ձեռնարկվելիք միջոցառումները, մյուս կարևոր հարցադրումը վերաբերվում էր ազատ և անկախ Հայաստանի ակտի իրականացմանը, որը ըստ էության արևմտյան Հայաստանի ազատագրման խնդիրն էր, ինչպես նաև ներկա իրավիճակի քննարկումը Հայաստանի անհրաժեշտ պարենամթերքով, սննամթերքով ապահովելու սեփական հացը արտադրելու, ոչ թե դրսից ներմուծելու խնդիրը։ Համագումարը այս հարցերում լուրջ ուշադրություն դարձրեց և քննարկեց միաժամանակ հայ-թաթարական ընդհարումների արդյունքները, որի մասին անդրադարձավ նաև Ռուբեն Տերմինասյան, նշելով դրա կարևորությունը այս հարցերի։ Ընդհանուր ժողովը զբաղվեց նաև գաղթականության ներգաղթի հարցերով, նախատեսվում էր աջակցել և կազմակերպել դրսի հայության ներգաղթը Հայաստան։ Հետագայում կառավարությունն այդ ուղղությամբ ձեռնարկեց քայլեր, սպասվում էր մոտ 80,000 գաղթականների հոսք Հայաստան, սակայն Հայաստանի անկախության ու պետականության դեմ ուղված գործնարար քայլերը կասեցրին կուսակցության և կառավարության ծրագրերը ներգաղթի ասպարեզում։
Դաշնակցության 9-րդ ընդհանուր ժողովի կայացրած կարևոր որոշումներից մեկը, որ չհրապարակվեց, Նեմեսիս գործողության իրականացման անհրաժեշտությունն էր։ Կազմվեց պատասխանատու մարմին, որը պիտի ծրագրեր և իրականացներ հայոց ցեղասպանության կազմակերպիչների պատիժը։ Երկու խոսքով ներկայացնել Նեմեսիս գործողությունը անհնար է, ուստի սա թողնելով առանձին 1.5-ական ֆիլմի ամփոփեն Քոիդա 9-րդ ընդհանուր ժողովի արդյունքները և փաստենք, որ այն իրապես հայկական պետականության գաղափարի կայացման ու ամրապնդման համագումար էր։ Այս համագումարով է, որ Քոիդան հրաժարվում է մինչ այդ որդեգրած ինքնավարության նպատակից և հաստատակամորեն իր դրոշի վրա պարզում ազատ, անկախ և միացյալ Հայաստան ստեղծ ելու նվիրական ձգտումը։ Նրանք արժանի մեր ազգային վ իդեալներին ու ձգտումներին։